ելնելով իմ մասնագիտությունից կցանկանայի սկսել Էդուարդ Աղայանի արդի հայերենի բացատրական բառարանում հերոս բառի բացատրությունից։ Հերոս, ինչպես նշում է Աղայանը, այն մարդն է, ով սխրանքներ է գործում կամ որևէ մեկի երկրպագության առարկան է դարձել։ Սրանք հիմնական բացատրություններն են, և կարող ենք նշել, որ այս բացատրությունների մեջ ամբողջությամբ տեղավորվում է հայ մոր կերպարը։ Այո, ինձ համար իսկական հերոսը, իրական հերոսը հայ մայրն է։ Եթե իմ գործընկերները կնշեն, որ իրենց համար իրական հերոս է, օրինակ, հայ զինվորը կամ հայ շինարարը կամ ուսուցիչը, ապա ես կարող եմ շեշտել, որ այդ հայ զինվորին, հայ շինարարին և այստեղ ապրող հայ մարդուն ծնողը հայ մայրն է, նրան դասիրակողը։ Եվ այո, ինձ համար իմ մայրը ևս հերոս է։ Նա ինձ համար տեղավորվում է հերոսի ամբողջ բացատրության մեջ։